168 թեմի հարգելի հետևողներ, ինչպես նախապես տեղեկացրել էինք, հանդիպման մյուս հատվածը կանցնի ձևաչափով, նշեմ, որ այստեղ տարբեր կուսակցություններ ներկայացնող անձինք են ներկա, նաև քաղաքագետներ և քաղաքական այլ գործունեություն ծավալող անձինք։ Հարգելի հետևողներ, առավել մանրամասն քննարկման մասին կխոսենք քննարկումից հետո, այս պահին կարճ անդրադառնամ կիրանցում տեղի ունեցողին, նշեմ, որ Երևանից տարբեր գործիչներ այցելում են Կիրանց, փորձում